Ilave Seres. Լավ է։ Անհանգստանում եմ քո համար։ Կարիք չկա, ես լավ եմ։ Կարող ենք բժիշկ կանչենք։ Թե կուզի իմ հանգստության համար։ Չէ, ինչի համար։ Դե անընդհատ նկատում եմ, որ լավ չես, գորգռում ես, բոլոր հետ կռիվ ես անում, անհանգստություն կա մեջդ։ Գիտես, չեմ հասկանում քո նպատակը որն է։ Մտածում ես, չեմ հասկանում, որ ուզում ես ինձ գժանոցում փակես։ Պետք է հիասթափեցնեմ քեզ առնա։ Ես գիշ չեմ։ Ես հիվանդ չեմ, ամեն ինչ հիասքանչ է, ես ինձ շատ լավ եմ զգում, մի անհանգստացի։ Տեսնում ես, ինչ ես խոսում։ Ես զարմանում եմ քո վրա, որ դու նման կերպ ես մտածում։ Ես երբեք չեմ ուզում վնասել։ Իմ համար կարևորը քո առողջությունն է։ Ես ուզում դու լինես առողջ, ու լինես մեր կողքին արդյոք։ Ուզում ես լավ լինեմ, առնա։ Ուզում ես առողջ լինեմ։ Ուրեմն գնա, խնդրում եմ, հեռու մնա ինձնից, ինչքան հնարավոր է հեռու։ Գնա, առնա։ Իմ մոտ գիտես ինչ տպավորություն է։ Որ քո հիվանդությունը նորից քո մոտ գլուխը բարձրացավ։ Եվա, ինչ ես անում։ Նորմալ է ամեն ինչ։ Լնես արի։ Ինչ է ամ, Եվա։ Եվա, Եվա, ուշքի արի։ Եվա, Եվա, ուշքի արի։ Աշխատի երեխակի հետ դուրս գալուց չորրորդ մարդու հետ չլինել, սենց չեն կարող պայմանավորվել։ Ո՞նց ես, Եվա, արխմի ես դեղը։ Արդան բաբան։ Հետ դեղը խմի, համ ջերմություն էդ կիշնի, համ էլ կհանգստանաս։ Ախեր ես կեզ ասում է, դրսում պետ չի շատ մնաս։
զգացի, որ լավ չեմ։ Մի պահ ոտքերիս վրա չէի կարողանում կանգնել։ Դե դու դրան մոտ ու շատ հավեցիր, շատ հյուսված ես, ամեն ջերմություն ունես։ Բայց շատ կարևոր է, որ համեր սնվես, ես քեզ էսա մի հատ բանկ բերեմ ուտելու։ Չեմ ուզում, չբերես։ Առարկություններ չեմ ընդունում, պետք է ուտես։ Խնդրում եմ, չեմ ուզում կար։ Եվա հանուն վրամի կանես այն, ինչ որ ասում եմ։ Էլ իրար հետ չենք խոսում։ Վրամը չէր ուզի քեզ ես վիճակում տեսներ։ Հասկացանք, ասենք, վրամը չկա, քո հետ չի, բայց ում կյանքը չվերջացավ, դու ոչ առաջի, ոչ էլ վերջի մարդն ես, որ կորուստներ ես ունենում։ Մարդիկ ընտանիքներ են կորցնում, կորուստներ, դժբախտություններ, բայց իրանց մեջ ուժ են հավաքում, ապրում են, առաջ են գնում։ Հիմա մի բան կուտես, քեզ լավ կսկսես ավելի։ Ինչ եմ մտածում, մինչ եկել ես այս տուն, երեխեքի ռեժիմը խախտվել է, ոչ զբոսնում ենք, ոչ մի բան։ Ոչ թողնում ես ինձ այդ երեխեքը դուրս գան, ոչ էլ ուզում ես ինձ այդ դուրս գալ։ Ինչ պետք է անենք, ոնց պետք է լուծենք այս հարցը։ Դե հենց հիմա էլ կարանք գնանք։ Բայց Արնան ասել է, որ առանց ինձ դու չես կարող դուրս գալ։ Գիտեմ, իրար հետ դուրս գնանք։ Դու պատրաստվի ու Արյունային ասա, իսկ ես երեխուն կհագցնեմ։ Լավ։ Եվա, դու պետք է հաց ուտես։ Չեմ ուզում։ Ես… Ես պիտի իմանամ, որտեղ է թաղված վրանը։ Ես պիտի գնամ իր գերեզման։ Ես չեմ հանգստանում, մինչև չտեսնեմ իմ աչքերով։ Մոտոն վառվել է, բան չի մնացել։ Բայց այդպես չի լինում։ Նման դեպքերում ինչ-որ մասունք են տալիս, որ մարդիկ գերեզման ունենան։ Եվա, մոտոն վարվել է, ամբողջությամբ, թաղում չի եղել, ինչ գերեզմանի մասին է խոսքը։ Ուզում ես ասես, որ ոչ մի բան չկա, մի անկյուն, որ մարդու հարազատը գնա ու լացի։ Դու գիտես, որ վրամը հարազատներ չունի, ինձնից բացի, քեզնից բացի։ Գիտեմ, մեր համար պիտի լիներ այդ մասունքը, գոնե այդ մոտոյից մնացած մոխիր։ Ես ուր պիտի դիմեմ այդ հարցով։ Եվա, ոչ մի տեղ պետք չի դիմել։ Ոստիկանությունը այդ հարցով զբաղվում է, տարածքը զննում է, հետաքննություն է գնում, սխալ կլինի, որ դու խառնվես։ Սխալ? Սխալ այն է, որ վրամը իմ կողքին չի, քո կողքին չի, այդ է սխալ։ Սխալ է, որ ինչ-որ մեկը իր կյանքը գողացավ։ Եթե քեզ դա հետաքրքիր չի, ես ամեն ինչ կանեմ, որ իմանամ։ Ոչ մի բան պետ չի անել, Եվա, ոչ մի բան։ Ամեն ինչ շատ խառնա, շատ խառնված է,
ու պեջը ավելորդ պրոբլեմն է ստեղծել։ Ես ոչ ման չեմ հասկանում։ Ես եմ գժվել թե աշխարը։ Չգիտեմ ինչ ակատոլ։ Կեզ էլ չեմ հասկանում։ Ախր ինքը քո 100 տարվա ընկերն է ամենահարազատը։ Ինքը չկա։ Ու դու ինձ ասում ես մի բարդացրու։ Ինչը չբարդացնեմ։ Ամեն ինչ առանց ընել բարդա։ Ամեն ինչ դեպս իմ համար։ Մինչև Իրինայի հետ դուրս չգամ տնից, Առնոն չի թողնի երբեք մենակ դուրս գալ։ Եթե շարունակեմ Իրինայի հետ կոնֆլիկտներ ունենալ, Առնոն կհասնի իր նպատակին։ Չէ, ես չպետք է հրաժարվեմ Իրինայի ուղեկցությունից։ Դա Առնոյի մոտ կասկածներ կառաջացնի։ Կմտածի, որ թաքցնելու բան ունեմ, ու ավելի ուշադիր կլինի։ Իսկ եթե հետևի ինձ, մեր պլանները կձախողվեն։ Եվա, դու մնաստեղ, ես գնալու եմ, համարի, որ սա քո տունն է, ես երկար ժամանակ քաղաքում չեմ լինելու, տանը արդեն ծանոթ ես, ամեն ինչի տեղը գիտես, մնա, հանգստացի ու անպայման կսնվես նորմալ։ Չեմ հասկանում, ինչի համար ես ես ամեն անում, ինչ ես ինձ օգնում։ Եվա, դու գիտես ինչ է համար եմ անում։ Չգիտեմ, ու ինձ անհարմար եմ զգում։ Անհարմարի բան չկա, համարի սա քո տունն է, կմնաս, ինչքան անհրաժեշտ է, հանգիստ կմնաս, եթե ինչ-որ բան պետք լինի, կզանգես ինձ։ Ես մի քանի ժամով եմ դուրս գալիս, հետո կգամ մինչև գնալս։ Լավ կմնամ, բայց երկար չեմ կարող մնամ, ինչ-որ բան կմտածեմ։ Առայժմ դրա մասին մի մտածի, դու ոչ մի բանի կարիք չես ունենա, աշխատի սնվես, սառնարանում ամեն ինչ կա։ Ինչ է, Ավևա։ Կյանքը շարունակվում է։ Բոլորը շպտում են ուրախանում ծիծաղում։ Ամեն ինչն ենց ոնց որ էրեք էլ։ Մենակ ես եմ տանջվում, մենակ ես եմ կորցրել, այդպես է։ Ամստացի։ Չէ, պատասխանի կարեմ, այդպես, այդպես է, գնում ես խանութ, առավ տուր ես անում, գալիս ես, իբրև թե ոչինչ չի եղել, իբր քո կյանքից ոչ ոք չի պակասել, ես չեմ զգում, որ դու ցավում ես, որ դու էլ իմ նման կորցրել ես, ախր նույնիսկ ընտանի կենդանին, որ մահանում է, մարդիկ հաղում են այդ կենթանում, տխրում են, կարոտում են,
որովհետև այդ կենթանին դառնում անկեր։ Իսկ ես չեմ զգում, որ դու ցավում ես։ Պատրաստ եք։ Պատրաստ ենք։ Ինչո՞ւ որ դուրս են գնում։ Ես կարտել եմ ընկերներին։ Գիտես, իմ ընկերները ամեն օր այգի են գալիս։ Ալեմ խոստանում եմ, որ սրանից հետո մենք ամեն օր կգնանք այգի։ Չնայած ինձ այդքան էլ հաճելի չի, բայց կգնանք։ Չի՞։ Այ, գնացինք, գնացինք։ Կարո՞ղ է օգնել։ Պայուսակները վերցնեմ գալ։ Արագացրու։ Ալո։ Անիտա, բարև։ Ինչ է եղել Առնա։ Ինչ է զանգել, ինչ որ բան է եղել։ Եթե մեկ-մեկ քո աղջկան չմոռանաս ու գաս իրան տեսության, կարող իմանաս ինչ որ բան եղել է, թե ոչ։ Առնա, ինչ է եղել։ Դժվար թե դու ինձ ուղղակի ձերտուն հրավիրեր, եթե ինչ որ բան եղած չլիներ։ Դու կարող ես ես գազանը Անիտա։ Դու արփի մայրն ես, մի մոռացի այդ։ Ու անպատմամբ պետք է գաս արփին տեսության։ Այնել հիմա, երբ որ Արփին ունի բոլոր հարազատների կարիք։ Ինչ է եղել։ Արփին լավ չի Անիտա։ Ես շատ եմ անհանգստանում իր համար։ Արփին առողջական խնդիրներ ունի։ Ու ես չեմ կարողանում հասկանալ թե ինչի, բայց բոլոր տաշկեք փակում դրա վրա։ Ինչ խնդիրներ Առնո, ինչեր ես խոսում։ Նույնիսկ որ այն ժամանակ ես քեզ ասում եմ, արի ինքդ կհամոզվես։ Բայց քանի որ ինքը ինձանից օգնություն չի ընդունում, ավելովա դու փորձի իրան օգնես։ Կգամ։ Լավ։ Ասում ես տենց հարմար ա, հա, երեխուն պայես։ Ինչի կալես կա չվերցրեց ինքը։ Ինձ սենց հարմար ա։ Ինչ-որ վախեր կան էլի։ Երևի մտածում ես կգողանան երեխուն, ինչ-որ տարբերակ կգտնեն։ Ինչ ես սենց հիստերիկ։ Ես նայում եմ, մտածում եմ Ալոնան ինչի ա, սենց անդաստիրակ երեխա մեծացել։ Ով ա իր դաստիրակությամբ զբաղվել։ Ինչի դա էլ ա քո աշխատանքի մեջ մտնում, այդպիսի մանրամասներ իմանալը։ Հա, դաստիարակությանը վերաբերող հարցեր Առնոն է դա ինձ ավստահել։ Տարօրինակ բան ասեցի։ Ալոնայի մամային դու ճանաչել ես։ Շատ օրիգինալ ու հետաքրքիր ընտանիք դուրս եկավ։ Գնում ես։ Մի քանի գործ ունեմ փաստաթղթերից հետ կապված, որ հիվանդանոցում էի, չէի հասցնում։
Շուտ եմ գալու։ Ինչ որ բան պետք է քեզ։ Չէ, չէ։ Դե խանոցում ամեն ինչ կա։ Ուտես միջև կա։ Հա, ուտել չեմ ուզում։ Կարդալու բան ունեմ, կարդում։ Լավ։ Շուտ կգա։ Լավ, գնա։ Թե չես վերցրել մարկի կաշան, ինքը սիրում այգում ուտելու։ Լսի, մտածում եմ, Արնան կարող է քեզ ուրիշ հաստիքով ավարձել, ուղակի անունը դայակա դրել։ Այսինքն ինչ նկատի ունես։ Դե, օրինակ մամայի։ Ապի, ես սուղաց եմ, կաղակ ներպիցալ։ Եթե ուզում ես, կարան գնանք։ Չէ, չենք կարող գնալ, որովհետև Արնոն ասել է միանգամից պետք է տուն գնանք։ Բոլորս միասին։ Ալյոն, ոչինչ, չէ՞ որ պատվիրենք տանը ուտենք։ Չէ, ոչինչ։ Ասում եմ, չէ՞, անդաստիրակության գագաթնակետն է։ Սի, դուք հո չափերը ճանաչի։ Ինչոր շատ մեծ քիթ ունես, ամեն ինչի մեջ քիթը մտցնում ես, քեզ ուն տեղն ես դրել։ Լսի, ես իմ չափը շատ լավ գիտեմ։ Չի երևում։ Հիմա լսի, քեզ ինչ եմ ասում։ Փորձի քեզ հավաքել, որովհետև եթե չհավաքես, քեզ համար շատ վատ կլինի, խոսքս հիշի։ Ես թույլ չեմ տա, որ դու երեխեքին նեղացնես։ Ավելի լավ է գնանք տուն։ Նա գնանք։ Տանը գոնե մի սենյակ կա, որտեղից դու չես երևում։ Ոչ ոք չի ուզում նստիր տեսնել ոնց է, ո՞ւմ հետ է գնացել։ Այդ դայակի։ Պարզեմ։ Գնում ես արդեն։ Հա, դե ոնց որ արդեն ասել էի։ Ստեղ անհրաժեշտ ամեն ինչ կա։ Դու արդեն ապրել ես այս տանը։ Ես որ ամեն ինչ տեղը գիտես։ Շնորհակալ եմ շատ։ Ասացներիս համար էլ կներես ինձ։ Գիտեմ, որ այդքան էլ ճիշտ չէ ու որ ամեն ինչ անում ես հանուն վրամի։ Դե լավ անցած լինի։ Լավ մնա, եթե մի բան պետ լինի, կզանգես, մնա ինչքան պետքա։ Իսկապես շատ շնորհակալ եմ, կար։ Քեզ լավ նայի։ Արի ճանապարհ։ Տեսնեմ ոնց ես։ Չգիտեմ, մամ։ Ես այդ Իրինային էլ չեմ դիմանում։
Ինքը իր ներկայությամբ իմ վրա ազդում է։ Լուրջ քիչ ամնում սպանեմ դրան։ Ինչ արել, որ ուզում ես սպանել։ Համ իրան թվում է ինքը էս տան տիրուհին է, ինչ ուզի կանի, ոնց ուզի կանի։ Առնոն իրան ուղղակի շատ բան է թույլ տալիս։ Իրան թվում է ես էստեղ չեմ, ինձ ոչ մի բանի տեղ չի դնում։ Ինձ թվում է, որ ավելի շատ դու ես թույլ տվել, որ ինքն իրեն այդպես պահի։ Ինձ թվում է, որ դու քեզ հանգիստ չես պահում, նյարդերդ հանգիստ չեն, Արնունել երեխայի մասին է մտածում։ Այդպես չի։ Ում չգիտեմ։ Ես կարծում եմ, որ այդպես է, դու հանգիստ չես։ Ճիշտ ասած, մի բան եմ ուզում ասել, հանգիստ ընդունիր։ Արի գնանք հոգեբանի մոտ։ Մամա, չհոգեբան, ես գիժ չեմ։ Ես քեզ ասացի, դու գիժ ես։ Հոգեբանի մոտ գնալու համար պետք չի գիժ լինել։ Ուղղակի նյարդերդ լարված են։ Կոգնի քեզ։ Շնորհակալ եմ, մամջա, դու շատ բարի ես։ Արփի, հիմա դու ամեն ինչ վատ ես ընկալում։ Ախր դու գիտես, որ ես ուզում եմ, որ դու լավ լինես։ Ու ես ամեն ինչ կանեմ դրա համար։ Ընդամենը ասում եմ, գնանք հոգեբանի մոտ։ Սկսվեց։ Ինչ դու էլ ես Առնոյի նման մտածում, հա? Մտածում ես ես հիվանդ եմ, էլի վատ եմ, հա? Տենց ես մտածում, մամա։ Հիմա խնդրում եմ մի գորա։ Դու քեզ երևի հաճախ ես էսպես պահում։ Դրա համար էլ Առնոն երեխուն քեզ չի վստահում։ Իսկ ինձ չի հետաքրքրում, ինչ տպավորություն ա ստեղծվում, մամա։ Ես էլ ինչ ասեմ, եթե նույնիսկ դու ես իմ դեմ դուրս եկել։ Արփի, ասում եմ, մի գոռա, ես քո դեմ դուրս չեմ եկել։ Ես եկել եմ, որ քեզ օգնեմ։ Ես քեզ ելք եմ առաջ։ Իսկ դու չես հասկանում, որ Առնոյի նպատակը հենց այդ է։ Ապացուցի բոլորին, որ ես գիժ եմ, որ ես հիվանդ եմ, ինձ չեմ կառավարում։ Ես էլ ինչ ասեմ, եթե դու ինձ նույնիսկ չես ավատում, եթե քեզ էլ ա թվում, որ ես հիվանդ եմ, այդ Առնոյի նպատակը, ու ինքը իր նպատակին հասնում է, ոչ ես տեսնում եմ։ Հիմա ես անում ես, որ Առնոն լսի, հա՞, չես մտածում, քեզ ոնց ես պահում։ Իսկ ես թկած ունեմ, ով ինչ կմտածի։ Սեր ես, դու էրի գորում ես, հիմա ինչ ես անում, ես տասեցի մարջը։ Գիտես, երբ ես լավ կլինեմ, երբ դու կողքիշ չլինես, ընդհանրապես չլինես, հոգնել եմ, գիտեք, քեզնից եմ հոգնել, բոլորիցդ հոգնել եմ։ Ֆանտաստիկա։ Ինչ էի խոսում աղջկա հետ, որ սենց անհանգստացած է։ Չես կարծում, որ դու ես մեղավորը։ Ինքը ուղղակի անհանգստացած չի։ Ինքը լավ չի։ Կկանգնում ես Անիտա։ Չեմ կարծում, հիմա ժամանակն է մեղավորներին ու անմեղներին փնտրելու։ Հիմա այն ժամանակն է, որ մենք բոլորս օգնենք Արփին։ Մենք պետք ենք Արփին։ Այդքան ուզում ես օգնել, չես փորձել մի քիչ մեղմ լինել հետը։ Իսկ քո կարծիքով ես ինչ եմ անում հիմա։ Քո կարծիքով էլի կռիվ եմ անում։ Ոչ, ես հիմա ամեն գնով ուզեմ Արփին բայեմ կողքս։ Ամեն գնով, չէ՞։ Իհարկե։ Ստիպելով էլ, չէ՞։ Ես վստահ չեմ, որ դու չես կոպտում ու չես գոռում Արփիի վրա, ու իր վիճակը հիմա լավ չի։ Սիրուն հաստելու մեթոդները բոլորն էլ արդարացված են, Անիտա։ Ես Արփին սիրում եմ ու երբեք հետ չեմ կանգնելու։ Փորձը ցույց է տալիս, որ քո մեթոդը չի աշխատում, միայն վնասում է Արփին։ Հույսով եմ միջով մեր հետ կնես ու կտեսնես։ Ես գնամ աղջկաս տեսնեմ ու գնամ։
ու նմանություն պա։ Արփի, Արփի, խնդրում եմ, բաց խոսենք։ Մամա, ինձ հանգիստ թող։ Արփի, խնդրում եմ, հանգիստ արի խոսենք։ Մամա, գնա, չեմ ուզում խոսել, գնա։ Արփի, խնդրում եմ, հանգիստ արի խոսենք։ Մամա, չեմ ուզում խոսել, գնա։ Ես ինչ դարձավ մեր տունը, ընտանիքը սքանդվեց, Արփին, որ մեր վերջին հույսն էր, հիմա ինքը մեր օգնության կարիքն ունի, բայց ես նույնիսկ օգնել չեմ կարողանում, ես իմ ձեռքով աղջկաս կյանքը փչացրեցի, Արփին հիմա իրավունք ունի ինձ չվստահելու ու չհավատալու, ես լավ մայր լինելու իմ բոլոր հնարավորությունները սպառել եմ։ Ես չկարողացա պաշտպանել իրեն, երբ պետք էր։ Իսկ հիմա արդեն ուշա ինչ-որ բան փոխել։ Աննա, ուր ա մաման գնաց։ Ափսոս, ես չէի ուզի, որ մեր հետ էլ նկատեր, որ դու ոչ ադեկվատ ես։ Ճիշտ է, դու բոլորին կարողանում ես չէ դա համոզել, իմ ընտանիքն էլ քո շահերի համար ես օգտագործում, գիտես ամենավատը որն է, որ նույն բանը աղբորս հետ արեցիր։ Չհասկացա, աղբերը ինչ կապ ունի մեր խոսակցության հետ։ Այն կապը ունի, որ դու իր մեղավոր, դու աղբորիցս խաղամոլ սարքեցիր, ու եթե ինքը այդպիսին չդառնար, իր կյանքը լրիվ ուրիշ կերպ կդասավորվեր, բայց չէ, դու իրան այդպես սարքեցիր։ Ես աղբորդ մենակ օգնել եմ, ուրիշ ոչ մի բան։ Հա, բա ոնց օգնում էիր, փողերով է, չէ՞, քո փողերով իրան ավելի կախվածության մեջ պահեցիր, թե քեզնից, թե այդ անտեր ապարատներից։ Ես իրոք ցավում եմ, որ դու ես վիճակում ես, ու նաև ցավում եմ, որովհետև զգում եմ, որ կոմոց սրացման փուլը, ամեն ինչ ավելի խորանում է։ Ահ, ճիշտ է, ճիշտ է, ես խելագար եմ, գիժ եմ, որ հիմա եկել եմ էստեղ, քո հետ եմ էլի որոշել ապրել, գիժ եմ, նորմալ մարդը սենց բան չեր անի ուղակի։ Ինչ ա եղել։ Ոչ մի բան։ Ոչ մի բան։ Նորից խաղում ես, ամեն ինչ կրկնվում ա։ Ինչ ես խոսում, Արփի։ Քեզով ա փող տալիս։ Հեռախոսը տուր, տուր։ Մարկ, տուր։ Լավ կարաս չտաս, շատ լավ էլ գիտեմ քեզով ա փող տալիս։ Մամա, ինչ ասես, հա, այդ չեմ խաղալու, խոսք եմ տալիս։ Նա, խոսք ես տալիս, իսկ ես քեզ չեմ հավատում, ամեն անգամ խոսք ես տալիս, բայց հավ ես չեմ ասկանում, ինչքան կարելի է, ամեն անգամ ստել կարելի է, Մարկ, բայց մի վախեցի,
Ես ոչոքի չեմ ասի։ Կներ ես արդում։ Ները։ Ինչի համար։ Դե որ սենց եմ անում, որ ամեն անգամ խոսք եմ տալիս ու խոսնում ես չեմ պահում։ Նորկ, դու ինքդ քեզ ես կործանում։ Ոչ ինձ, ոչ մամային, դու ինքդ քեզ ես կործանում։ Տես ինչ ես դարձել։ Իմ իմացած մարկը երբեք չէր ստում։ Նույնիսկ եթե գիտեր, որ դրա համար կպատժվի, չէր ստում։ Եթե այդքանը գիտես, ասա, ոնց անա, որ չխաղամ։ Մարկ, պետքա ուժեղ լինես։ Լավ, ես չեմ հասկանում, դա քեզնից վերա։ Կթողնես, որ ինչ-որ կախվածություն քեզ հաղթի։ Մարկ, ամեն անգամ, երբ ուզում ես նորից խաղալ, չգիտեմ, արի հետս խոսա, գոռա, կռի վարա հետս, մի բան արա, բայց մի գնա խաղա։ Հեշտ ես ասում, Մարկ, դու չգիտես այդ ինչա։ Դու սկսում ես խեղդա, դու էլ ոչ մի բան չես կարողանում անես։ Մորանում ես, որ քուր ունես, որ քեզ շատ է սիրում։ Մորդ մասին ես մորանում։ Մաման ամեն անգամ փող ա վերցնում, պապայս թակուն տալիս ա, որ պարքերես պակեմ, բայց… Ձերքը դու, դու ձերքը։ Եթե դու կարողանում ես այդ ամեն ինչին կողքից նայել, ուրեմն շատ լավ գիտակցում ես ինչ ա կատարվում ու կարող ես պայքարել դրա դեմ, ես հավատում եմ դու կարող ես։ Չէ, արդյոք չեմ կարող ես, մա։ Այդ շատ ուժեղ է, ինձնից էլ է ուժեղ։ Չէ, ես հավատում եմ, որ դու կարող ես, ես միշտ քո կողքին եմ, ես քեզ կօգնեմ։ Thank you.